Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի ճանաչման խնդիրը արդեն արտարտվել է խորհրդարանում։ Հայազգային կոնգրեսիի դիրքորոշումն այս հարցում անփոփոխ է, ուստի եւ ես սուղակի կհիշեցնեմ այն մեր խորհրդարանին եւ մեր ամբողջ հասարակությանը։ Մեր խմբակցությունը Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման սկզբունքի եւ 1991 թվականի դեկտեմբերի 10-ի Անրաքвейի հրչակած անկախության միջազգային ճանաչման հետևողական կողմնակիցն է։ Միևնույն ժամանակ մեր խմբակցությունը Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչումը համարում է վաղաժամ հետև առաջի 1992 թվականից Ղարաբաղյան համատարտություն յան եւ դրան ուցման ուղղված Մինսկի խմբի միջնորդությամբ տարվող բանակցությունների հիմնահարցը հենց Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի որոշումն է։ Յակային Մինսկի խմբի ոստնախագաների միջնորդությամբ տարվող բանակցությունների գործընթացը 1994 թվականի մայիսի 12-ին Հայաստանի, Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև ստորագրված զինադադարի պահպանման Հայաստանի եւ Ղարաբաղի, ինչպես նաեւ ընդհանրապես, տարածաշրջանային անվտանգության կարևորագույն երաշխիքներից մեկն է։ Հայաստանի կողմից Ղարաբաղի անկախության ճանաչումով այդ կարկավիճակի կանխորոշումը նշանակում է, որ Հայաստանը միակ կողմանի օրեն դուրս է գալիս բանակցություններից եւ դառնում է այդ բանակցությունների տապալման գլխավոր պատ, պատասխանատուն։ Երկրորդ, քանի որ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները նման քայլը նույնպես վաղաժամ են համարում հայաստանի կողմից այդպեսի միա կողմանի որոշումը կհակասի լեռնային Ղարաբաղի ինքնորոշման սկզբունքին։ Երորդ այսօրվա միջազգային իրավիճակում հայաստանի կողմից նման միա կողմանի քայլը ոչ թե կնպաստի Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչման գործընթացին, այլ հակառակը միջազգային մեկուսացման մեջ կդնի Հայաստանը եւ եւ կավելացնի ռազմական գործողությունների վերսկսման վտանգը։ 4. Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչման հետեւաբար կարելի է հասնել ոչ թե Հայաստանի կողմից միակողմանի հայտարարությամբ, այլ Հայաստանը եւ Ղարաբաղը զարգացնելով եւ բնակեցնելով, ստեղծելով այնպիսի ժողովրդագրական, տնտեսական և ռազմական ռեսուրսներ, որի հետ հաշվի կնստի Ադրբեջանը եւ ողջ միջազգային համայնքը։ Ելնելով իդեոիշ վերոիշալից եւ պաղաժամ համարելով հարցի քննարկումը ազգային ժողովում, հակհմբակցությունը հայտարարում է, որ չի մասնակցելու քվարտացանին։